Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի ծառայողների կողմից իրականացված միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ Արարատի մարզի մի շարք բնակիչներ Ուժեղ Հայաստան կուսակցության Մասիս համայնքի գրասենյակի ներկայացուցիչներից պահանջել են իրենց տալ ընտրակաշառք Ազգային ժողովի ընտրություններին նշված կուսակցության օգտին քվեարկելու եւ համակիրներ հավաքագրելու պայմանով։ Նայ, Արամ ջան, իրանք քեզանից ակնկալիքը մենակ ունեն, որ դու, в общем, այնտեղ ինչքան կարաս մարդ ճարես, էլի։ Դե որ բանալում ին պապ դա առանձին ասա, ասես տղա, в общем, մի քիչ մարդը խնդիրներ ունի, Սյոմա գլեք, ինքն էլ ձեզի հաստատ ամեն ձևի Սյոմա գլեք։ Բացի դրանից էլ, ախպեր, իրանք էլի օգտակար են լինելու քեզ, էլի, բացի այդ գործից, քո համար էլի այդ բացի, ուզում եմ ասեմ, իրանք քեզ ինչ ասեն, էդ էլ հենց նենց չի էլի, օգտակար են լինելու։ В общем, դու դեմ առ դեմ հեռախոսով խոսալու բան չի էլի, դեմ առ դեմ որ տեսանք կխոսանք, բայց ես իրանց հետ այսօր անձամբ կխոսամ։ Ասա մոգ ավտոդրա, ասա 80%-ը վարկը եկալ է, ասա օգնեք դու այդ փողը հանի, մեծ փողը։ Դու այդ վարկը կայնեցնի, այդ տոկոսը հանի, ախպեր, մինչև աշուն ասա ես տեր եմ այդ, հա։ Ես իրանց տենց եմ ասել, որ մեր կողմնակիցն է, որ անի։ Ջոգիր, ես հիմա իրանց հետ տենց խոսալու եմ, ոնց դու ես ուզում, բայց նենց չլինի, որ իրանք քեզ օգնեն, բայց դու իրանց կողը կանգնած չլինես, էլի, ջոգում ես։ Արամ, այժմ մենք այդքան թռած թուլա չենք, մենք փողոցի տղա ենք, լավ տղա ենք, որ բան ենք ասում, էդի տենց է։ Հա, դե էդ եմ ասում, ինքն էլ գոհ լինի, էլի, քեզանից, ջոգիր։ Պասպորտ, պասպորտներ պետք է ցույց կթողենք մոտները։ Ասել է ինչ որ ներքին կարգով հրաման կա, որ աջակցենք։ Բանին, Ուժեղ Հայաստանին։ Հա։ Ես մարդկանց տարել եմ, ներկայացրել եմ իրան։ Խոսքի իրանք Բզի հարցրեց, ասեց Մարգոն, ասի, հա, Մարգոն աշխատում է, վաղն էլ էսօր էլ էդքան հրապարակ։ Թող ուղիղ ժամը 3:30 մեր խանութի դռան դեմը լինի, ես իրան 10,000 դրամ կտամ, բենզին կլցնի։ Լավ, ջի ջան, կասեմ։ Հա, քաց կապած սիրուն, թող մեր խանութի դռան, ասա մինչև տեղ հասի, ես բենզինի փողը կտամ։ Մարդ, ես քեզ մի բան կարող եմ մեր համար մի քիչ օգնեմ մի բանով, մի քիչ ժամանակավոր։ Հա, ոնց, բա ես հենց նենց չեմ ուզում, որ դու պրոստը, որ մեջը բան չլինի, ասենք։ Բերել եմ ստեղ, յանի որ նպաստը Մայրամի դասավորես, քիչ ենք էլ դասավորեմ մինչև։ Հա, ում համար ես ասում։ Բանի, երրորդ համար էլ է։ Հա։ Սամոյի։ Հա, դե նենց չի, որ ես դրա մեջ չեմ։ Դեպքի առթիվ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնվել է քրեական վարույթ, ձերբակալվել են մի շարք անձինք, կատարվել են վարութային գործողություններ։